Բեղտերևի հիվանդությունը կամ անշարժացնող սպոնդիլոարթրիթը ողնաշարի հոդերի քրոնիկական բորբոքային հիվանդություն է, որն առաջացնում է հոդերի սերտաճում եւ շարժումների աստիճանաբար զարգացող սահմանափակումներ։ Այն հենաշարժողական համակարգի ամենատարածված հիվանդություններից է։ Ըստ համաշխարհային վիճակագրության, աշխարհագրությունից կախված Բեղտերևի հիվանդությունը հանդիպում է բնակչության 0.3%-ից 1%-ի մոտ։ Բեղտերևի հիվանդությունը կամ այլ կերպ ասած անկիլոզացնող սպոնդիլոարթրիթը դա իմուն մեդիացված հիվանդություն է, որը միշտ անհայտ ծագման է եւ բնութագրվում է կմախքին անմիջականորեն հարող ջրերի, կապանների բորբոքային փոփոխություններով։ Առաջին հերթին հիվանդությունը ախտահարում է կոնքը ողնաշարին կապող իլիոսակրալ հոդավորումները, ապա նաև ողնաշարի գոտկային հատվածը, պարանոցային հատվածը եւ հազվագյուտ դեպքերում նաև աչք, պերիֆերիկ հոդեր, աորտայի աղեղ, շատ եզակի դեպքերում նաև երիկամներ։ Բեղտերևի հիվանդության հիմնական ախտանիշը առավոտյան ժամերին մեջքի ցավն է, որն օրվա ընթացքում անցնում է ֆիզիկական ակտիվության կամ ցավազրկողների ընդունումով։ Եթե բուժարուն նկատել է, որ առավոտյան կա ակնհայտ տարբերվող առավոտյան կարկամվածություն ողնաշարի գոտկային հատվածում, կա ցավ, որը իրեն դժվարացնում է նույնիսկ անկողնուց ինքնուրույն վեր կենալու, առավոտյան գործողություններն անելու ու ցավազրկողների միջոցով կամ նույնիսկ առանց ցավազրկողների կեսօրին արդեն ինքը գրեթե չի զգում այդ ցավը։ Դա ամենակարևոր զանգակն է, ամենակարևոր ախտանիշն է։ Բժիշկը նշում է, ցավազրկողների արդյունավետությունն այս դեպքում կարող է մոլորեցնել պացիենտներին եւ նրանք չպատկերացնեն խնդրի լրջությունը։ Նրանք ուշացնում են բժշկի դիմելը եւ գալիս են այն ժամանակ, երբ փոփոխություններն արդեն անդառնալի են, ողնաշարը ծռվում եւ դեֆորմացվում է։ Հենց այդ վիճակն էլ անվանում են Բեղտերևի հիվանդություն։ Բեղտերևի հիվանդություն անվանում ենք հիվանդության ուշ փուլերում արդեն զարգացած անդառնալի ռենտգենաբանական փոփոխություններով հիվանդին, սակայն մեր օրերում, երբ կայանալի է, որով կարողանում ենք բավականին վաղ ախտորոշել եւ հայտնաբերել բորբոքային փոփոխությունները, մենք այդ տիպի հիվանդությունը չենք անվանում Բեղտերևի հիվանդություն, մենք անվանում ենք աքսիալ սպոնդիլոարթրիտ, այլ կերպ ասած ոչ ռադիոգրաֆիկ սպոնդիլոարթրիտ, այսինքն հիվանդություն, որը դեռևս ռենտգենում ոչինչ չի փոխել եւ հետեւաբար փոփոխություններն էլ դարձելի են։ Աքսիալ սպոնդիլոարթրիթի ու Բեղտերևի հիվանդության ախտորոշման առանցքային մեթոդը մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիան է, որը հնարավորություն է տալիս հիվանդությունը տեսնել շատ վաղ փուլերում։ Որտեղ շատ վաղ փուլերում շատ նոր սկսվող խնդրի դեպքում մենք ունենում ենք ոսկրածուծի այտուց։ Ավելի ուշացած փուլերում դա կարող է երևալ նաև ռենտգեն պատկերում, նաև համակարգչային շերտագրությամբ։ Շատ կարևոր է նաև MRT պատկերը համադրել հիվանդության կլինիկական պատկերի հետ։ Լաբորատոր անալիզներից ստանդարտ է համարվում HLA-B27 գենի որոշումը, թեպետ այս գենի կապը հիվանդության հետ մինչև վերջ ապացուցված չէ։ Մեծ ասոցիացիա կա։ Հիվանդների ըստ տարբեր ստատիստիկաների 90-95%-ը գտնում ենք դրական HLA-B27, սակայն կան նաև մի շարք ախտորոշված դեպքեր, բազմաթիվ են այդ դեպքերը, երբ որ HLA-B27-ը բացասական է եւ մենք ունենք հիվանդություն։ Նախկինում սպոնդիլոարթրիտների ու Բեղտերևի հիվանդության բուժումը իրականացվում էր ոչ ստերոիդ հակաբորբոքիչ ցավազրկողներով, որոնք թեև ապահովում էին առանց ցավի կյանք, սակայն չէին կանխում հիվանդության հետագա զարգացումը։ Այսօր կիրառվում են նորագույն, այսպես կոչված կենսաբանական դեղեր, որոնք հնարավորություն են տալիս արդյունավետ կառավարել հիվանդությունը։ Բժշկական տերմին կա ռադիոգրաֆիկ պրոգրեսը, այսինքն եթե նույնիսկ հիվանդը 10 տարի անընդմեջ օգտագործի հակաբորբոքիչ ցավազրկողներ, ապա 10 տարի հետո կատարելով MRT քննություն մենք կտեսնենք, որ թեև ինքը 10 տարի ցավ չի ունեցել, բայց հիվանդությունը զարգացել է եւ նորանոր մակարդակներ է նվաճել։ Իսկ կենսաբանական դեղորայքը թույլ են տալիս հիվանդությունը կասեցնել այնտեղ, որտեղից որ սկսել ենք բուժումը։ Բացի դեղորայքի ընդունումից սպոնդիլոարթրիտների բուժման համար շատ կարևոր է նաև ակտիվ կենսակերպը։ Շատ քիչ հիվանդություններ կան, որոնց կապը ֆիզիկական ակտիվության հետ այդքան էական է։ Այս բուժառուներին խորհուրդ է տրվում մշտապես կատարել մարմնամարզություն, զբաղվել լողով, քշել հեծանիվ, ինչպես նաև կատարել ֆիզիոթերապևտիկ պրոցեդուրաներ։